Քարոզչության առումով, որքանով է տրամաբանական այդ օրը, երբ դու տոնում ես հաղթանակի օր, այն հաղթանակի, որում քո պետությունը ունեցել է մեծագույն ավանդ, մարշալներ արա։ Ասենք, էլի եմ ասում, սա շատ կարևոր է, որ մեկ շնչի հաշվարկով ամենամեծ ավանդն է ունեցել, ու դու այդ հաղթանակի ֆոնին գալի պատմում ես խնդրահարույց բաների մասին, իսկ մի մասը առհասարակ աբսուրդային բաներ ես ասում, որը մենակ հնարավոր կլիներ, եթե Հիտլերը քեզ զանգել, ասել էր՝ Արծրուն ջան, մի հատ այ սենց մոմենտ կա, ֆանտաստիշ մոմենտ է, ուրիշ ձև չկա։ Արա կարող է Արծրունի պապը Նիկոլի պապու հետ մի վաշտից են եղել։ Ու բանով տենց ժառանգության մեջ գրել է, թոռնիկիս Արծրունին նաև ասեմ, որ ավելի լավ էր պարտվեինք այդ պատերազմում, որովհետև ասում է, Գերմանիան պլաններ ուներ։ Պարտվենք չէ, ինքը Նիկոլի հերը պապը բանում է, չէ՞ եղել, գերմանացիքի հետ է կռվել։ Բայց այս կողմից չէր, սոտքի շպիոն չէր։ Չէ, չէ, ախպեր։ Պրյամոյ ընդեից է կռվել։ Ոնց որ ասում են, կռվել, մի